Por kalsa en şamal akıda vanskasno. Araçına me inkeneri heten kharanun, hetunur pokikneri, o yan çe անհանգստացնենք ես վազգեմ ոսկանյանն եմ 11 տարեկան բադակայլեր նա ես բնակ բադակայստեր այստեղ մենք շատ լավ ժամանակ ենք անցկացնում ընկերներս հետ դե ես արդեն քանի տարի է ինչ հաճախում եմ այստեղ սկզբում տողան ենք անում հետո գնում ենք ճաշարան նախավարժանք ենք անում հետո սկսում ենք տարբեր խաղեր խաղալ հետո նորից հաց ենք ուտում այո վեճեր լինում են բայց Էլի բարեշում ենք, էլի։ Անի Քարամյանն առաջին անգամ է ճամբարում։ Էջ միածնից է ամառային արձակուրդին եկել է տատիկին հյուր եւ իմանալով ճամբարի մասին որոշել է հաճախել ու չի սողջում։ Մի քանի օր է ուրախ ու հագեցած ժամանակ է անցկացնում։ Այստեղ հաճախում եմ ճամբար, լավ եմ զգում ճամբարում եւ այստեղ ձեռքերն եմ շատ լավ ուտելու։ Այո, մտնում եմ միածին ուտելներին կպատմեմ այստեղ ինչեր։ Ալավերդու Եղիշե Չարենցի անվան համարինը միջնակարգ դպրոցում գտնվող լալվար ճամբարի երեխաների ամբողջ օրը ծափ ու ծիծաղով է անցնում, խաղում են, երգում ու պարում, անցյալ տարվա 75-ի փոխարեն այս տարի 50 երեխա է հաճախում այս ճամբար։ Բացի տեղի երեխաների, ճամբարականների մեջ կան նաև Էջմիածնից, Երևանից և Ռուսաստանից եկած երեխաներ։ Երեխաները բավականին հագեցած օրեն անցկացնում, ասեմ, որ տարեց տարի սպասում են մեծ սպասելիքներով, ամեն տարի նոր բաներ են լինում։ Եվ մեծ ոգևորությամբ ու ամառային այս մի քանի օրը երեխաների համար տոն է։ Եկել եմ Երևանից, եկել եմ Հայաստանից, բայց քանի որ իմացա, որ ճամբարը բացվել է, եկա ընդունեցի ճամբար։ Ռիփսիմը երկրորդ տարին է ինչ հաճախում է ճամբար, ասում է ինչպես առաջին անգամ այս անգամ նույնպես հետաքրքիր ժամանակ է անցկացնում, միայն երեխաներն են փոխվել, սակայն ինքը նոր ընկերները ձեռք բերել ու տուն վերադառնալուց հետո շատ է կարոտելու նրանց։ Փակվելու հետ այնտեղ գնում եմ Երևան, բայց իհարկե տխուր եմ ունենում, քանի որ օրը շատ հետաքրքիր անցնում։ Խաղը խաղ, բայց առողջությունը ևս կարևոր է։ Մինչ երեխաներն ուրախ ժամանակ են անցկացնում, Քնարիկ Առաքելյանը օրվա ճաշատեսակներն է պատրաստում։ Ճաշացանկի համաձայն այսօր կաղամբապուր է պատրաստում։ Սրակարգում կաղամբապուր է, գազարով, ճակնդերով, սննդամթերքով ինչ որ պահանջվում է, եւ հնդկաձավալի փլավաներով։ Երեխեք ուտում են հաճույքով, շատ գոհ են Գերթամազյանից, շատ ուրախ են։ Բախում են հանկարծում երեկվեր չանը, մեկը ինչ ուտում, մեկը ինչ ուտում, այս դե մենք հայիր արձետ հարմարվում ենք, փոխարում ենք ինչ-որ բանը, երեխակապանիրը չի սիրում, նրան փոխարինում ենք բանով, ասենք երսը նրպեր շիքով։ Այս երեխաները ճամբար կհաճախեն եվս երկու օր, ապա իրենց տեղը կզիջեն երկրորդ հերթափոխի ճամբարականներին։ Մանեխ Լոբուզյան, Վահե Աղամյան, Լուրեր։